Ողջույն։ Մոտակա մի քանի րոպեների ընթացքում հետևեք մեզ և մենք կբացահայտենք Իզաբելա անհատին։ Ողջույն, Իզաբելա։ Ողջույն։ Շնորհակալ ենք մեզ հյուրընկալվելու համար։ Եվ ես կցանկանամ իմանալ, թե ինչ նախասիրություններ ունեք դուք։ Սիրում եմ պարել և երգել։ Հաջողությունների եմ հասել պարի բնագավառում, չնայած որ պարում եմ մոտ 2 թե 3 տարի։ Որքան են ձեր նախասիրությունները նպաստում ձեր զարգացմանը։ Օրինակ պարը, որ շեշտեցին։ Պարը ինձ նախ պահում է կազմվածքի մեջ և շատ հետաքրքիր է ընդհանրապես։ Ինչպիսին է Իզաբելան ընկերական շրջապատում։ Շատ անկեղծ եմ ես, ատում եմ սուտը և ես շատ մտերիմ ընկերներ չունեմ։ Կարող եմ ընկերություն անեմ, բայց մտերիմ ոչ բոլորն են։ Իսկ շրջապատում բոլորն են օժտված ձեր սովորույթներով, սովորություններով։ Ճիշտն ասած, այդքան էլ չէ։ Բոլորն էլ իրենց մեջ գիտեմ, որ իրանք այդ մի պուճուր մասը սուտ ասեցին, բայց դա ոչ մեկ չի կարող իմանալ, բացի իրենցից։ Հաճախ եք ներողություն խնդրում։ Ես, եթե ես գիտեմ, որ սխալ եմ եղել, իրոք կարող եմ խնդրել, բայց անտեղի ու շատ չեմ աշխատում խնդրել։ Իսկ ներում եք։ Ներում, այո։ Մտերիմ եմ։ Շնորհակալ ենք մեզ հյուրընկալվելու համար։ Այսօր այսքանը, կհանդիպենք։